Աղբահանությունից գոհ եք։ Ոչ, ոչ, այդքան էլ չի։ Ինչու՞։ Տեղ էր կա քաղաքում ծայրամասերում, որ ահավոր վիճակում է։ Կանգնում ես Աստանովկայում, կողքդ աղբամանա ու լիկը։ Չէ, այդ ընդհանուր քաղաքում համայնքներ կա, որ ընտիր է, ընտիր։ Ճիշտն ասած, ուշադրություն չեմ դարձրել, հա, բժգող։ Ինչու՞։ Մաքուր է քաղաքը ձեր կարծիքով։ Իսկ ձեր կարծիքով։ Ոչ։ Բարդ են աշխատում, քիչ են մեքենաներ։ Ձեզ որում են լավ չեն աշխատում, որ այդպես վիճակում է։ Չէ, իհարկե։ Ինչու՞։ Դուք ինքներդ եք տեսնում նորմալ, հա՞։ Ուշուշ են տանում։ Դե որ ուշ են տանում, ուրեմն աշխատանքը ճիշտ չի կազմակերպվում։ Ես Վանաձորից եմ, ճիշտ ասած, գող եմ, մեր Վանաձորում շատ լավ է վիճակը։ Ստեղից, բայց տեղյակ չեմ։ Դե որ անցնում եք փողոցների մաքուրը, աղբամանները։ Հա, մաքուրա։ Լիքնավա դատարկեն։ Չէ, դատարկեն, որտեղ թափում եմ, դատարկա միշտ լավ հավաքում են։ Կոնկրետ մեր Դավիթ Հաշեն համայնքի տայո շատ լավ իրենց աշխատանքը կատարում են ժամանակին։ Իսկ որտեղ եք տեսնում օրինակ լցված աղբամաններ։ Հիմնականում եղելա որ կենտրոնում։ Լեննագան ցենտրը։ Ոչ, քաղաքը գտնվում է սարսափելի վիճակում։ Չէ։ Ինչու՞։ Լավ չեն անում իր աղբամաններ։ Գիշերը աշխատելու փոխարեն ցերեկն են աշխատում։ Երևի այդքան էլ չէ։ Ինչու՞։ Դե կամ չեն հասցնում, կամ էլ ժողովուրդը ակուրատնի չի, չգիտեմ։ Չեմ ուզում ոչ մեկին մեղադրեմ, ամեն դեպքում մաքուր չի այդքան։ Մեզանից էլ է գալիս։ Մի քիչ կենտրոնը կաղում է, բայց ընդհանուր առմամբ գոհ ենք։ Շնորհակալ ենք քաղաքապետ։ Գոհ եք աղբահանությունից։ Աղբահանությունից, որ ասեմ, այդքան չէ, ասես ոնց կլինեն գոհ։ Նորմալ որ լինի, կասեն գոհ ենք։ Ընդհանրապես գոհ չենք ոչ մի բանից, տագնապներով ապրում ենք։